Շիրազի փողոցը նորոգվում է այս պահին, կապի և էլեկտրականության լարերի անցկացման խրամուղներն են փորվում։ Յուրաքանչյուր խրամուղով 5-6 մալուխ է անցկացվում։ Օպերատորները քանի աշխատում են հետը, պետք է անպայման այս բոլոր մալուխները, որոնք երևում են հրապարակի վրա, այդ կախված, դրանք պետք է բոլորը իջնեն ներքև։ Մենք նոր ուրեմն հենասյուներ ենք պատվիրում, հիմա մտածում ենք ավելի լավը եւ այլն, որովհետեւ մենք կարողանանք բերենք տեղադրել։ Այսինքն դուք ձեր աշխատանքը արեք, որովհետեւ մենք օպերատորների հետ կապված նաեւ կարողանանք այն բաց ժամանակահատվածը, որը կարող է ունենանք, այդ ժամանակահատվածում նաեւ հրաբարակը, Կայի Պողոտան, Ջիվանի հրաբարակը, այդ ամեն ինչը անեն։ Կապի օպերատորները չեն շտապում, համայնքի ղեկավար Սամվել Բալասանյանը հիշեցրեց, աշխատանքների ավարտից հետո որևէ ընկերության թույլ չեն տա մալուխ անցկացնել, հետևաբար ուշացածները քաղաքի այդ հատվածում ծառայություններ մատուցել չեն կարողանա։ Արմեն Թելը ունի այնտեղ անցկացրած գետնի տակով, մյուս օպերատորները ոնց որ ակտիվություն ցույց չտվեցին, բայց ես երբեք չեմ թույլ տա իրենց, որ հետագայում իրենք նաև փորեն ինչ որ, եթե այս շրջանում չեն օգտվում հեծի փորած այդ խրամուղներից։ Այն օրը մենք երևի խորհրդակցություն անցկացրեցինք, հրավիրեցինք 4 հատ օպերատորի, ասեցինք, հիմա եթե իրենք չեն ուզում, իրենց շահերից է փխում, մենք չենք խնդրելու, գիտես, իրենք պետք է մեզ ընդհակառակը կան, ասեն աջակցեք, իսկական ժամանակն է, որպեսզի անցկացնեն։ Շիրազի փողոցի նախագիծը Գյումրու համայնքապետարանն է տրամադրել մրցույթը շահած տրանսնախագիծ կազմակերպությանը։ Ապրիլի 15-ից հետո շինարարի մրցույթ կանցկացվի։ Մանրակարերով փողոցներ մենք ունենալու ենք, ուրեմն Ղորղանյան փողոց, որը շարունակվել է մինչև գալու է Շիրազի փողոց, և Շիրազի փողոցը հատելու է մինչև ուրեմն ասֆալտապատ հատվածը, դրանից հետո մինչև Կայի փողոց լինելու է։ Այսինքն հիմա եթե մենք այս փողոցներով նայենք, բոլոր փողոցները, 4 փողոցները լինելու են մանրակարերով, մինչև Շիրազի փողոց։ Մայթերը լինելու են բազալտով սալիկներ, հիմնականում Շիրազի փողոցում, մնացած փողոցների վրա հիմա մենք մտածում ենք, որ երևի բետոնյա սալիկներ լինեն, գունավոր, որը նաև հիմա ճարտարապետները աշխատում են դրա վրա։ Ռուստավելին Շիրազին կապող Հակոբ Հակոբյան փողոցը նորոգվելու է համայնքապետարանի միջոցներով, նախնական հաշվարկներն արված են։ Նախնականը մենք հաշվել ենք մոտ 25 միլիոն, նախագծերը փուլում է, դեռ չի ավարտվել, նույնտեղ խնդիրներ կա, էլի ստորգետնյա կոմունիկացիաները հիմա ճշտվում են, ճշտելուց հետո արդեն վերջնական նախագծի նախաշիվը կունենանք։ Ասֆալտապատումն է արվելու, այո։ Մայթերը կլինի Մրուշատկա, այս տոմետերից կլինեն։ 4 փողոցի նորոգման համար մրցույթներն արդեն անցկացվել են։ Դրանք այն հատվածներն են, որոնք կառուցվելու են վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի միջոցներով։ Նշված ծրագրով այս տարի ընդհանուր առմամբ շուրջ 12 կիլոմետր ճանապարհի վրա աշխատանքներ կարվեն։ Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։